սիրելի բերքաբերցիներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար։ Նախորդ անգամ կներեք, որ եկանք ոսկեպար գիրանց բերքաբեր չմտանք։ Բերքաբերը ինձ համար, այսօր որ ասում եմ բերքաբեր, ես հասկանում եմ կառուցվող տներ, որովհետև այսօր բերքաբերը, ինչքան հասկանում եմ, մեր առաջատար գյուղերից է, այդ 16 միլիոնի ծրագրերից օգտվողների, ու ես ուզում եմ ասեմ, որ դրա համար շատ ուրախ եմ։ Բերքաբերը մի հատ ուրիշ ծրագիր էլ ենք անում, ես հույս ունեմ այդ ծրագիրն էլ լավ կընթունեք, այդ այգիների տնամերձ հողակտորները նոր բանի, նոր տնկարկներ ստեղծելու, ինչ մշակաբույս ենք ընտրել։ Տանց, հա, ու ես համոզված եմ, որ ծրագիրը լավ ծրագիր է, պետք է աշխատի։ Իդեան էնա, որ հոն, աստիկ հոն, մեկ ուզենա հոն առնի, իմանա, որ բերքաբերում կարա ծավալ ունենա, ու մենք էլ օգնենք ձեզ, որ որակով տնկիներ ունենաք և կաթիլային ոռոգում և այլն, և այդպես շարունակ։ Եվ կկարողանանք ևս մեկ քայլ անենք, որ դուք այդ կառուցվող մեր երիտասարդություն, այդ կառուցվող տներում հանգիստ խաղաղ ապրի։ Հետ էլ եմ ուզում ասեմ, որ ինչ-որ ռիսկեր կան, մենք այդ ռիսկերը տենում ենք, բայց մենք տենում ենք, որ այդ ռիսկերը կառավարելու ձևը առաջ գնալն է, և պետք է քալ-քալ լուծելով գնանք։ Էս է իմ ընդհանուր։ Դուք երկու անգամ լեգիտիմ ձևի ընտրվել եք, չէ՞, քաղաքացական պայմանագրի կուսակցությունը, երկու անգամ կուսակցությունը անցեք, վերջին անգամ 21 թվականին, ասենք ուրիշ խոստումներով ընտրությունները կատարվել են, ժողովուրդը ձեզ վստահել է, ձայնը տվել է և կառավարություն եք կազմել։ Այսօր ժողովրդի մեջ մեծ անվստահություն կա, ասեմ ձեզ, ասենք անկեղծ խոսանք էլի, թաքուն իրար չգովանք գնանք, մեծ վստահություն կա։ Չեք գտնում արդյոք այս պրոցեսից առաջ մի հատ նոր ընտրություններ լինի, եթե կընտրվեք, արդեն ժողովուրդ կվստահի ձեզ, ձեր մտածած ձևով կանեք, եթե չէ, չէ, որովհետև նախկին անգամ ուրիշ խոստումներով է, ասենք ուրիշ խոստումներով է հաղթել էլ այդ պրոցեսը։ Շատ լավ։ Ես ձեզ ասեմ, նախ այդ հարցին, եթե խորհրդանական վերջին քննարկումներին հետևել եք, շատ մանրամասն պատասխանել եմ, բայց չեմ համարում, որ տենց պետք է լինի, որովհետև այդ ընտրությունները, այս ինչ որ մենք անում ենք, աշխարհքաղաքական գլոբալ իրադրությունների փոփոխությանը մեր արձագանքն է։ Եվ կարանք ընտրություն անենք մյուս ամիս, այդ ընտրություններից հետո Ուկրաինայի և բանի Ռուսաստանի մեջ է պատերազմը, կարա ընտրություններ անենք, մեկ էլ ուրիշի մեջ պատերազմը սկսի, որը մեր իրավիճակի վրա կոնկրետ ազդեցություն կունենա։ Այսինքն ամեն շաբաթ պետք է, ես էլ եմ ասում, իշխանության խնդիրը, կառավարության խնդիրը, սեփական երկիրը և ժողովրդին ադապտացնելն է այն փոփոխվող իրավիճակին, որը մենք ունենք, որովհետև դա է ապրելու և զարգանալու պայմանը։ Իսկ մեր նախընտրական ծրագրում մի կետ չկա, որի հետևից մենք չենք գնացել մինչև վերջ և անկեղծորեն։ Այսօր խոսում են, ասում են, բա ասել եք Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունք, բա ասել եք անջատում փրկության համար։ Մենք գնացել ենք, և եթե ձեզ դժվար չէ այդ հարցի պատասխանները, ես խորհրդանական վերջին ելույթում մանրամասն անդրադարձել եմ դրան։ Ես ուրիշ բան եմ ասում, ես գիրանցում դուք ներկա եք, որ ես ասացի, որ մենք իմ կարծիքով, եթե ինչ-որ մենք մտածել ենք հաջողվի իրականացնել, մենք մեծ, շատ մեծ բան ենք ստանում։ Մենք ստանում ենք պետականության իրական ինքնիշխանություն, անկախություն։ Եվ 26 թվին ներնելու ընտրություններ, և դուք գիտեք, որ ընտրությունների ժամանակ մեկը անցել են այդ ժամանակ, որ կան ասենք սենց քվյարկի, նենց քվյարկի, ես արա, կորոշեք, որ փոխում եք կառավարությունը, կփոխեք։ Բայց ես այսօր ինչ որ իմաստով, այդ ամեն ինչը հասկանալով, ես ինչ որ իմաստով իմ այդ թվում իմ անձը զոհասեղանին եմ դնում հանուն Հայաստանի Հանրապետության։ Ես գիտեմ, որ այս ամեն ինչը պոպուլյար չէ, կներեք, եթե ես այդքան չհասկանայի, ես ինչ գործ ունեի այսօր վարչապետի պաշտոնին։ Ես զրոյից չեղաստեղից իմ քաղաքական թիմի հետ մենք հեղափոխություն ենք արել, երբ որ ոչ մեկ դա հնարավոր չէր համարում։ Մենք երկու անգամ բան ենք արել, որը ոչ մեկ հնարավոր չէր համարում։ Մեկը 18 թվի հեղափոխությունն էր, մեկը ոչ մեկ չէր հավատում, որ մենք 21 թվի ընտրություններում կարանք հաղթենք։ Կգանք և ժողովուրդը կորոշի, որ սենց է։
Բայց ես գինեմ, ես դες գիրանցում լավա, որ ընդեղ ներկա եք, այդ հարց, ես գինեմ սա ինչի համար եմ անում։ Ես սա անում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը ի վերջո դառնա անկախ պետություն։ Ոչ թե ֆորպոստ, այլ անկախ պետություն։ Եվ ես համոզված եմ դրանից։ Եվ ես գիտեմ, որ սա կարող է իմ քաղաքական բանի վրա շատ նեգատիվ ազդեցություն ունենալ։ Բայց առաջնորդը դրանով առաջնորդ, որ տեղն եկած տեղը պետք է լինի իր ռեպուտացիան, իր հարգանքն, ամեն ինչն է զոհաբերում հանուն պետության, հանուն ապագայի։ Եվ Հայաստանը ժողովրդավարական պետություն է, ժողովրդավարությունը ինձ համար ավելի կարևոր է, քան նույնիսկ իմ անձնական արժանապատվությունը։ Հայաստանը ինձ համար ավելի կարևոր է, քան նույնիսկ իմ հետագա քաղաքական կարիերա։ Հայաստանը այս այս երիտասարդությունը, որ բերքաբերում տունա սարքում, ինձ այդ տներում պետք է երեխեք ծնվեն եւ պետք է բան անեն։ Այդ տները դիմացը խրամատ պետք է չլինի, վերջ երիկա այդ խրամատի պատմությունը։ Այդ տների դիմացը խրամատ պետք է չլինի, այդ տների դիմացը այգիներ պետք է լինեն։ Այդ տների դիմացը քեֆ ուրախություն պետք է լինի։ Առաջնագից պետք է չլինի, պետք է լինի սաման։ Այդ սամանին անցակետ կլինի, կուզեք շփվել, կշփվեք, չեք ուզի շփվել, ոչ էլ կշփվեք։ Ես այս պատմությունը ինչի համար եմ։ Ինչի մասին է։ Ինչ ասեց իմ մասին, երեխեքիս մասին, կնգած մասին, ծնողներիս մասին, դո նույնիսկ պապիս մասին։ Ձեզ թվում է չէ՞ բանա, ես արժանապատվություն չունեմ կամ չեմ կարող հակադարձեմ։ Ոչ, ես հասկանում եմ, որ գալիս է պա, որ դու քեզ պետքա զոհաբերես հանուն քո հայրենիքի, հանուն քո երկրի։ Քո հարգանքն էլ զոհաբերես, անունդ էլ զոհաբերես, երեխեքիդ հոգեկան վիճակն էլ զոհաբերես, ընտանիքիդ հանդարտությունն էլ զոհաբերես, ծնողներիդ բարի հիշատակն էլ զոհաբերես, պապիդ բարի հիշատակն էլ զոհաբերես, բայց պետք է իմանաս, թե ինչի համար ես անում։ Ես գիտեմ, թե ինչի համար եմ անում։ Ես անում եմ այ, որ այս Հայաստանի Հանրապետությունը լինի անկախ պետություն, այս սրա համար եմ անում։ Արձաշեն դրա մեջ հա՞ թե չէ։ Այո, Արծվաշենը դրա մեջը։ Հեսա, հեսա մեր Արծվաշենը։ Շնորհակալություն։ Ալմատայի հրճակագիրը ի՞նչ է, որ սովետական միության փլուզման պահին ինչ որ ստորագրած թուղթ եղելա, դա ուժի մեջ է։ Այսինքն ձեր ասած ոչ մի բան դուրս չի մնա, եթե ինքը ստորագրված, փեչատած, ինչպես սիրում եք ասեք, իրավական ընթացակարգով անցած թուղթ է։ Այսինքն Ալմատայի հրճակագիրը, որովհետև կարա թղթերը լինի, որոնք քննարկվել են, բայց չեն ստորագրվել, չեն կնքվել, իրավական ուժ չեն ստացել, դա հաշիվ չի։ Հողերի հարցը ասեցի, դա մեր ինքնիշխան տարածքն է։ Այդ ինքնիշխան տարածքից մենք ուզենանք էլ ժողովուրդ չեն կարա հրաժարվել, որ ուզենանք էլ չեն կարա հրաժարվել։ Որովհետև Հայաստանի Հանրապետության մեջ գրած է, թե Հայաստանի Հանրապետության տարածքի փոփոխության հարցով որոշում կարելի է կայացնել միայն հանրաքվեով։ Եթե թեմա կծակի տենց, որ ինչ որ մի բան, ինչ որ բանի հետ փոխել, էլի եմ ասում, դա կառավարությունը չի կարա անի, ազգային ժողովը չի կարա անի։ Կառավարությունը, ազգային ժողովը կարա ասի, եկեք այս հարցով հանրաքվե անենք։ Հարակվե նշանակվի, բոլորը գնան իրան ձայնով քվյարկեն, վերջում բացեն քվյատուփերը, այոյա, այոյա, ոչա, ոչա։ Ինչ վերաբերվում է ընդդիմությանը, ընդդիմությունը էլ եմ ասում, ժողովրդավարական հասարակության համար ընդդիմությունը շատ կարևոր է։ Եվ մենք մեր ընդդիմադիրներին էլ, ոչ ընդդիմադիր, բոլորին հարգում ենք, գնահատում ենք, համաձայն չենք շատ հարցերում իրանց հետ, համարում ենք, որ շատ հարցերում իրանք ուղակի աղավաղում են, որովհետև ասում են Տավուշի մարզի 4 գյուղերը տալիս է։ Ժողովուրդ ջան, Տավուշի մարզում երբ է ղզլ հաջելի գյուղերը, երբ է եղել այդպես բան, երբեք չի եղել, երբ է Խերեմնի գյուղերը Տավուշի մարզում, երբ է բան այն ինչ է Բաղանիս այրում գյուղերը, բայց ասում եմ, ես կարևոր եմ համարում այս խոսակցությունը։ Մենք պետք է խոսենք, մենք պետք է կիսվենք, մենք պետք է հասկանանք, ինչն ենք ճիշտ հասկանում, ինչ ենք, որովհետև ասում եմ, մի խելքը լավ է, երկուսը ավելի, յոթն էլ առավել ևս։